Վանատուրում հյուրերին միշտ տան ջերմությամբ են դիմավորում։ Այս ռեստորանա-հյուրանոցային համալիրը իր պատմությունը սկսել է դեռ 2005-ին, որպես փոքր ընտանեկան ռեստորան, իսկ այսօր այն արդեն Կապանի զբոսաշրջային քարտեզի կարևոր հասցեներից է։ Ընդհանուր ունենք 12 համար այս պահին։ 4 համարից սկսել ենք, հետագայում ստացվել է 8 համար եւ հիմա վերջնական ունենք 12 հյուրանոցային համար։ Բայց Վանատուրի կայուն աճն ու զարգացման հնարավորությունները պայմանավորված են նաև ճիշտ գործընկերների ընտրությամբ։ Կոնվերս բանկը նրանց կողքին է արդեն ավելի քան 12 տարի, առաջարկելով ոչ միայն ֆինանսական լուծումներ, այլ իրական զարգացման գործիքներ։ 2012-13 թվականից ենք աշխատում Կոնվերս բանկի հետ։ Մեր քաղաքը փոքր է, իհարկե մեր ընկերներն են աշխատել, առաջարկել են, որ օգտվենք եւ շատ հարմարավետ պայմաններ ա եղել, շատ լավ ստացվում է մեր համագործակցությունը։ Նաև այս վերջում մի հետաքրքիր ծրագրի շրջանակներում նաև լիզինգ կազմակերպվեց, որ մենք ընտրեցինք Կոնվերս բանկով անել եւ հաջողված գործարք էր դա ինձ թվում է։ Կոնվերս բանկի աջակցությամբ Վանատուրը կարողացել է անցնել մի քանի խոշոր վերանորոգումներ, ընդլայնել համարների թիվը, բարելավել էներգախնայող համակարգերը եւ պահպանել կայուն զարգացումը նույնիսկ ամենաբարդ տարիներին։ Այս պահին համալիրն ընդունում է մինչև 26 այցելու։ Դեռ շատ զարգանալու տեղ ունենք, անկեղծ ասած, շատ զարգանալու տեղ ունենք, բայց տարեցտարի զգացվում է։ Բանկը առաջարկում է Կոնվերս SME վարկատեսակը, որը նախատեսված է փոքր միջին ձեռնարկությունների կայուն աճի եւ բիզնեսի զարգացման համար։ Վարկի պայմաններ են 5 միլիոնից մինչև 250 միլիոն դրամ կամ համարժեք արտարժույթ, մինչև 170 ամիս մարման ժամկետ։ Վարկի առավելություններից նշեմ ճկուն մարման գրաֆիկ հարմարեցված բոլոր բիզնեսների համար, հիմնական միջոցների արդիականացման համար, ինչպես նաև կառավարելի հոսքերի շրջանառու միջոցների համար։ Վանատուրի եւ Կոնվերս բանկի համագործակցությունը չի ավարտվում ներկա նախագծերով։ Ընկերությունը նախատեսում է նոր վերանորոգում, ծառայությունների ընդլայնում եւ զբոսաշրջիկների համար ավելի մեծ հարմարավետություն ապահովող ծրագրեր նույն վստահելի գործընկերոջ Կոնվերս բանկի աջակցությամբ։